Գյուղի ժողովուրդը ասացի, որ այստեղ վերևում կան խաչքարեր, տոպանակարեր, որոշեցի դրանք փնտրեմ, գտնեմ, որպեսզի ճանաչենք էլի ինչ խաչքարեր կան։ Ու մեքենան կանգնեցի ներքև ոտքով սկսեցի բարձրանալ։ Չասուկ են հատվածը տեսա այստեղ մի քար։ Մի անգամից տպավորեց մեջս ու մոտեցա մի անգամից տեսնեմ վիշապաքարը։ Օրեր անց այստեղ արդեն չափագրման քարտեզագրման աշխատանքներ են իրականացնում պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի գիտաշխատողն ու ճարտարապետը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից են հանձնարարություն ստացել ուսումնասիրելու վիշապաքարն ու տարածքը և վկայագրելու հուշարձանը։ Շուտով նախարարությունում փորձագիտական հանձնաժողովի նիստում ինքը կստանա նորայդ հուշարձանի կարգավիճակ և կլրացնի մեր հայկական հուշարձանների ցուցակը Գավառի վարչական տարածքում։ Հայաստանում մոտ 150-ից ավել վիշապաքարեր են հայտնաբերվել։ Դրանք մոտարապես թվագրում են մեզանից մոտ 4-5-6 հազար տարի առաջվա, նույնիսկ առավել հին ժամանակներում։ Ծլակերպ վիշապաքարը գտնվում է Գավառի Արծվաքար թաղամասի և Կարմիր գյուղ բնակավայրի սահմանին։ Գիտաշխատողի կարծիքով հուշարձանն իր նախնական տեղում չէ։ Հնարավոր է, որ մեծ և մշակված քարն ավելի բարձրադիր վայրից են բերել ու տեղադրել որպես սահմանակար։ Տարածքն առհասարակ հարուստ է հնագիտական և պատմամշակութային բարձրարժեք հուշարձաններով։ Վիշապաքարից շուրջ 200 մետր հեռավորության վրա գավառցի հնասերն իր փնտրած խաչքարն էլ է գտնում։ Պարզվում է 9-ից 10-րդ դարերի է։ Մասնագետներն այն ևս արձանագրում և չափագրում են։ Դեպի արևելք Սևանա լիճը, Քանագեղի ամրոցը, Սոլեյ վանքը, ընդհանուր տարածքը շատ մեծ դամբանադաշտ է, խաչքարեր, ամրոցներ, 3-ից 4 մատուռ կա, Արծվաթռիչքը, Սուրբ Գևորգը, Սուրբ Խաչը, բոլորը 12-13-րդ դարի մատուռներ են, վաղ 9-10-րդ դարի խաչքարերով մինչև 17-րդ դարի խաչքարեր կան այս տարածքում։ Սա ինձ թվում է ոչ միայն հնագույն բնակավայր է, այլ նաև սրբավայր ու սրբատեղի է, որ հազարամյակներով եկել ու ավանդվել հասել է մեզ, քանի որ սա կոչվում է Մանուչարի հովիտ եւ այստեղ ուսումնասիրություններ կատարել է անվանի հնագետ Երվանդ Լալայանը, բազմաթիվ դամբարաններ է բացել։ Տարածքը ոչ միայն լրացուցիչ ուսումնասիրությունների, այլև պահպանության կարիք ունի։ Վիշապաքարի վրա տառեր ու անուններ են փորագրել, վնասելով հնագիտական այդ հուշարձանը։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։